Ընկել եմ։ Որտեղ ես ընկել։ Friend zone-ի մեջ։ Վալետը պատասխանել է, հանդիպում ենք վաղը։ Պիտի ազգաբանի բանտարկյալը նայենք հոբելյանական 500-րդ անգամ։ Նստի, նստի Արչուկ ջան։ Ես Նարեին հրավիրել եմ ինձ ընդդի։ Ոչ մի ընտանեկան հավաքույթ էլ չկա, երկուսով եք լինելու ու ինքը ընկերուհի ունի։ Մերսի շատ, կարող եմ գրկեմ քեզ։ Չէ։ Այս աղջիկներ ես լայքում, հա՞։ Քիմին եմ լայքել։ City of stars, are you shining just for me? Սրտի վալետ, երեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։